Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Չէ, չեմ օգտվի։ Նրանք զենք պետք է առնեն դրանով, նրանց են հարստացնեն։ Այլընտրանք թող ըլի։ Ոչ թե մեր թշնամիներից։ 1,5 միլիոն մարդիկ են բան արել, ցեղասպանություն կատարել, այդքան էլ զոհեր ելավ։ Այդ նամուս թասիբ չունեն, որ չառնեն։ Իսկ եթե նայում ենք թուրքական ապրանք, ասկի դա չենք առնում, ուր մնաց բենզինը։ Թուրքի ապրանք անգամ չենք առնում։ Հնարավոր է, որ նույնիսկ դա թունավորված եղնի, հագնես ու մեռնես։ Չէ, ես ընդհանրապես դա սխալ բան է։ Ադրբեջանը շատ թշնամի է, այն հիմքից էլ կարող է գուցե մի բան անի, որ պետք չէ էլ որ նրանց ինչ-որ բենզին, մեզին դա երկուսն էլ թշնամի երկիր են, նրանց դու չպետք է հավատաս։ Սոր մի լավն են ասում, մեկուց կարող է ինչ իմանաս, ինչ կասեն։ Այդ բենզինը, որ բերում ասենք Հայաստան, եկուց էլ մեկ էլ տեսար, այնտեղ չբերեց, մի շաբաթ տորմուզ տվեց, ոնց դե ապրես երկիրը։ Խարդախ երկիր է, նա չպետք է հավատաս։ Դա սուտ երկիր է։ Ասում շանը, դե, բայց փեդը ձեռդ պահի։ Շան դավերիա չեն անի։ Էն որ քերթել են հղի կնգան հանել էր, ցույց էր տալի։ Էն էլ իր բնավորություն թարք կտա, շունը իր հաչոցը թարք կանի,